There aren't too many Armans around. Պարոն Թաթյանը գործի մարդ է։ Ինքը պայքարող տեսակ է, հայրենասեր տեսակ է։ Ամենայն վառ հիշողությունը պապայի հետ կապված, երբ ինքը առաջին անգամ մեքենան բերեց, մենք տեղ էինք գնում մեքենայով, ընտանիքով տեղ էինք գնում։ Շատ եմ սիրել այդ պահերը, այդ ամենայն երջանիկ պահերն են եղել։ Երբ մենք տեղ էինք գնում ավտոմեքենայով, միշտ Պայուսակը ինձ հետ էր, թե աղջկաս, թե Արմանի, ասենք ես հետ նստում էի իրենց հետ հետևը եւ դասերը կարդալով, ինչ-որ հարց ու պատասխան, ինչ-որ մի հանելուկ, հենց այնպես ճանապարհ չէինք գնում երբեք։ Ջրաղացը կառուցել է Ավետիս Թաթոյանը, Արման Թաթոյանի պապի պապն է կառուցել, շարել։ Եվ այստեղից էլ այս ծառերի մեջից էլ երևացող տունը պապիկիս տունն է։ Այստեղ փոքր ժամանակ շատ եմ եղել ես։ Լավ հիշում եմ, մամաս վերցնում էր թասը, այդ ալյումինե թասի մեջ, ճաշը լցնում էր եւ միասին պապիկիս տանից մի քիչ ներքև գետ կար եւ այդ գետի այդ կամուրջի մոտով քայլելով գնում էինք բարձանում էինք դեպի մի փոքր սարը, որտեղ հայտնի կոթավանքն է եւ ճանապարհին մայրս անընդհատ ինձ գթալ ուտացնում էր։ Արմանի եւ Քնարիկի դեպի եկեղեցի այդ հավատքը շատ մեծ է, փոքր հասակից պատարակների հետ ստանում, անգամ հիմա ես գնում եմ թորնիկներիս եմ տանում։ Ուկրաինայում մեզ B դասարանում սովորողից լավ սովորողներին տեղափոխում էին A դասարան, քանի որ մենք ուկրաիներեն չգիտեինք, ոչ թե վատ սովորելու պատճառով, այլ լեզու չիմանալու պատճառով էին այդ դասարանում։ Ուկրաինայում մրցումների էինք մասնակցում շախմատի։ Արմանը կրկին անգամ հաղթելուց հետո միշտ գալիս էր գլխավերևում կանգնում էր իմ, տեղոտարազգի էին, հայերեն չէին հասկանում, ասենց փոքրիկ, ասենց հուշումներով փորձում էր օգնել ինձ էլի։ Ու տենց հաղթանակած տուն էին գալիս, դա շատ լավ հիշում եմ իր բառերը անգամ։ Տնօրական ժողով որ գնում էի, ուսուցչուհին կանգնացնում էր ինձ։ Բոլորը Ուկրաինայի մայրիկներ էին։ Ինձ կանգնացնում ասում էր միայն Արմենին Արման Տատայանը լիարժեք 5-ի է, այն ժամանակ 5 էի նշանակում, 5-ի է արժանի, միայն։ Օտար միջավայրում սովորելը ձևավորել է միշտ իմ մեջ ներքին զգացողություն, որ ես հայ ազգի ներկայացուցիչն եմ։ Ինձանով են ճանաչում հայերին։ Հետո արդեն ինձ համար կարևոր էր եւ պետք եկավ, երբ ես արդեն աշխատում էի միջազգային կազմակերպություններում, օտար երկրներում։ Երբ դու ամբողջովին մենակ ես, որպես հայ, չունես ընկերներ այդտեղ, նոր մտել ես, պետք է ճանաչես մարդկանց։ Ու ամեն մեկը մի մշակույթի կրող է։ Դրա համար իմ մեջ միշտ մտած է, որ ազգային արժանապատվությունը մեծ ազդում է անձնական արժանապատվությանս վրա։ Ուկրաինայից որ մենք եկանք, Արմանը հայերեն չգիտեր։ Գիտեր խոսել, մենք տանը հայերեն էինք խոսում, բայց գրել կարդալ չգիտեր։ Որ արդեն տարա ես համապատասխան դասախոսների մոտ որ պարապեր, ինձ ասեց, որ Արմանը չի կարող հայերեն պարապել, Արմանը դա լսելով գիշեր ու ցերեկ, ազնիվ խոսք եմ ասում, գիշեր ու ցերեկ պարապեցի եւ հայոց պատմություն, հայոց լեզու ես ընդունվեցի Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետ անվճար ուսուցման։ Ոչ ոք չէր հավատում։ Պարոն Թաթոյանը ինձ մոտ տպավորվել է հենց առաջին հանդիպումից, առաջին անգամ լսարան մուտք գործելուց անմիջապես հետո, ինչու մեր կուրսում մոտ 100 ուսանող էր հավաքված եւ ինձ շատ տպավորեց այն փաստը, որ Թաթոյանը արդեն առաջի օրը սեպտեմբերի 1-ին ներկայացել էր դասի արդեն պատրաստի հարցեր ունենալով դասախոսին, որը բացառիկ երևույթ էր։ Այս ավտոն տեսնում ես, այս ավտո փոքր ժամանակ էլ է եղել։ Երկրորդ իր մագիստրատուրան անցկացրեց, ստացավ Պենսիլվանիայի համալսարանում
որը ավարտել է նաև Թրամփը, ավարտել է Հարիսոնը նախագահներից, լավագույն համալսարաններից է եւ մեծ հնարավորություններ ուներ այնտեղ մնալու։ Արդեն որպես դասախոս էին իրեն հրավիրում, ընտանիքով էինք այնտեղ եւ հնարավորությունները կար մնալու, բայց սերը երկրի նկատմամբ հայրենասիրությունը իր մեջ։ Դա էր երևի ստիպեց իրեն, որ մենք վերադարձանք։ I worked with Arman both in his country and also with him in other countries, Russia, Ukraine, the Balkans, and more recently in North Africa. Because we asked Arman to share his experience. Արմանին հանձնարարված էր այդ ռազմավարությունը մշակել, որը վերաբերում էր սահմանային անվտանգությանը եւ սահմանների համալիր կառավարմանը։ Ինքը իր այդ ակտիվությամբ հասավ նրան, որ արդեն բոլորը սկսեցին մոտենալ Արմանին, իր բնույթին, իր կենսակերպին, որպես մարդու, որը համառորեն, եթե մի բան ուզում է անի, ապա հասնելու է, եթե այդ բանը, որը ինքը ուզում է հասնի, ճիշտ է, հիմնավորված է, իրավաբանորեն ապացուցված է, եւ այդ պատճառով Արմանին սկսեցին ավելին դրանից եւ ավելի շատ հարգել։ Եվրոպայի խորհրդում կա Եվրոպական կոմիտե խոշտանգումների կանխարգելման։ Սա լուրջ կառույց է եւ բոլոր անդամ պետությունները այնտեղ ներկայացուցիչ ունեն, Հայաստանից ներկայացուցիչը Արմանն էր Թաթոյան, իսկ այդ կոմիտեի նախագահն Ադրբեջանի ներկայացուցիչն էր։ Ադրբեջանի ներկայացուցիչը հարցազրույցի ժամանակ բացահայտում է որոշ գաղտնիքներ, որոնք վերաբերում են Հայաստանին, այլ մի շարք այլ երկրներին, իրենց երկրում հենց Արմանը դա իմանում է, ասինքն նա միշտ ուշադիր եւ հետեւողական է։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ իրենց ինչ որ սայթերից մեկում ընդամենը նա հարցազրույց էր տվել, մտածելով որ ոչ մեկ դրա մասին չի իմանում։ Դա բարձրացնում է, ասեղ, հետամուտ է լինում, քննություն են կազմակերպում եւ Արմանը հասնում է նրան, որ այդ կոմիտեի նախագահին Ադրբեջանի ներկայացուցիչին պաշտոնանկ են անում եւ դա մեծ հայտարարակ շատ մեծ սկանդալային բան է։ Որևէ մեկը Հայաստանը դրա մասին գիտի, երբեք ինքը դրա մասին չի ասել։ Դա ես գիտեմ, այն էլ որովհետեւ ոչ ինքը ինձ էլ չէր ասելու։ Շքային մենք մոտ լինենք, որովհետեւ ես էլ միեդի դատավոր եմ, ես գիտեի չա կատարվում, ինչ գիտաժողով է եւ այլն։ Ստանձնելով մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնը, երդվում եմ հավատարիմ լինելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրությանն ու օրենքներին, հասարակական համակեցության եւ արդարության սկզբունքներին, պաշտպանել մարդու եւ քաղաքացու իրավունքներն ու ազատությունները։ Of massive human rights violations. We investigate individual complaints, we reveal the systemic problems, we reveal what are the roots for these violations. Գիշեր-ցերեկ այդ խոշտանգումների խոշտանգված դիակներ ու մասնատված մարմիններ էի տեսնում։ Միջազգային կառույցներին փաստահավաք աշխատանքների արդյունքում հստակ ցույց տալ թե իրականում ինչ է տեղի ունենում։ Thank you very much indeed for being with us on Al Jazeera. I understand that you have teams on the ground helping people who are leaving Nagorno-Karabakh and moving into Armenia. When your teams are talking to these people. Լավ հիշում եմ, երբ մենք աշխատում էինք ամերիկյան համալսարանում 44 օրյա պատերազմի եւ կոവിഡ്ի ժամանակ տանից էինք աշխատում on-line ռեժիմով, ուսանողներից մեկը անընդհատ կապը խափանվում էր, անջատվում էր եւ Արմանն ասաց, որ ինչ է պատահել, ինչն է խնդիրը, չես կարողանում, ոչինչ, թող մնա այս անգամ այդ դասը, թող մնա, մեկ այս պրեզենտացիաները ամբողջ նյութերը տեղադրելու եմ, դու կարող ես երբ քեզ ժամանակ կլինի, կարող ես հանգիստ նայել։ Եվ այդ ուսանողն ասաց, չէ, պարոն Թաթոյան, շատ եմ ուզում ձեր դասը բաց չթողեմ, ուզում եմ անպայման ներկա լինեմ, ձեզ լսեմ կենթանի ավելի դասախոսությունը։ Եվ ընկերը, այդ ուսանողի ընկերը ասաց, բայց ասա, որ դու Արցախից քո վիրավոր ընկերներին ես տեղափոխում, դրա համար է կապի խնդիրը։ Հիմա այս ամբողջ դրվագի մեջ Արման ասում է, ես դրանից հետո չեմ պատկերացնում, ես ոնց կարող եմ իմ այս ամբողջ զբաղվածության մեջ հանկարծ չդասավանդեմ։ Այս երեխեքը պատրաստ են այս ծանր իրավիճակում 44 օրյա պատերազմի մեջ, պատրաստ են անգամ վիրավոր զինվոր տեղափոխելու պայմաններում միանալ on-line լսել դասը։ Ինքը այդքան կարևորում էր կրթությունը։ This policy of encouraging and sponsoring hatred against Armenians is very dangerous. Պատերազմի ժամանակ, երբ զեկույցներն էինք թարգմանում, համալսարանական բոլոր մեր գոլեգաները միացել էին տարբեր լեզուներով, փորձում էինք զեկույցները թարգմանել, եւ մի օր տեսա, որ նստած նայում զեկույցները կարդում ու լացում ու արդյունքները գնում են ամբողջ զեկույցը, դրաֆտ տարբերակներ, նախագիծներ, արդյունքների մեջ է, ինչ ա եղել, ասում եմ, ես կարդում եմ այս երեխեքի անունները եւ
էլ չեմ կարդալու, իրենք իմ ուսանողներն են։ Ես այս անուններն էլ չեմ կարդալու։ Ու ամեն մարդու մեջ ինքը տեսնում էր պատմություն։ Բա հետո պետությունը ոչ մի բան չի անում ու մեղադրում է մեդիատերորի մեջ։ Հիմա ուզում հատուկ անդրադառնալ հանրային հեռուստատեսությանը։ Շատ դատապարտելի վարքագիծ է ցուցաբերում հանրային հեռուստատեսությունը։ Մենք հատուկ մոնիտորինգ ենք արել։ Իմ հայտարարությունները Սյունիքի հետ կապված համարյա ոչ մի բան չեն լուսաբանում։ Ամբողջությամբ դարել են իշխանության մարմինների քարոզիչ։ Ես խիստ զգուշացնում եմ հենց այս պահին այս ամբիոնից հանրային հեռուստատեսությանը որպես հանրային ֆինանսավորում ստացող մարմնի, որ նրանք անաչառ ինֆորմացիա տրամադրող են եւ ոչ թե մարդու իրավունքների պաշտպանի տեղեկությունները աղավաղող են։ Այն ինչ որ մենք հրապարակում ենք, մի տոկոսն է երևի արած գործի, որ հրապարակում ենք։ Բազմաթիվ իշքան չենք հրապարակել։ Իմ անձնակազմը տարել է հերոսական ուղղակի ծառայություն։ Ես ուզում եմ բաց ճակատով ասել, որ իմ անձնակազմի նաև աշխատանքի շնորհիվ է, որ պրոֆեսիոնալ արդյունքների ենք հասել։ Եվ իհարկե ուզում եմ իմ հարգանքի խորին տուրքը մատուցել մեր այն բոլոր հայրենակիցներին, ովքեր հերոսական կռվով զոհվել են, նահատակվել են կամ վիրավորվել են այս պատերազմի ընթացքում։ Մենք պարտական ենք նրանց ողջ կյանքով։ Ես անգամ իմ աշխատակազմ չէի կարող մտնել, գիշեր-ցերեկ այդ խոշտանգումների, խոշտանգված դիակներում մասնատված մարմիններ էի տեսնում։ Հետո մի կադրը 70 անգամ նայում էինք, որ մի հատ նորից վերլուծենք։ Հետո այդ մարդկանց ծնողների հետ նստում քննարկում էինք, իմանալով, որ իր տղան խոշտանգված զոհված է, բայց դու չպետք է իրան ասես, բայց պետք է հասկանաս հանգամանքները։ Այս է, որ կարևորագույն նշանակություն ունի եւ մենք հաշվի ենք առնում նաեւ այս նրբությունները մեր աշխատանքում։ Շնորհակալություն։ Անցյալն եմ նայում, ոչինչ չի փոխել իրեն։ Այն ժամանակ, երբ մարդու իրավունքների պաշտպան էր, երբ փոխնախարար էր, երբ եվրոպական դատարանում եղել է որպես դատավոր ներկայացուցիչը Հայաստանի, այս պաշտոնները իրեն չեն փոխել։ Ինքը մնացել է նույն արդարամիտ, ազնիվ, նվիրված եւ շատ պատասխանատու իր գործի նկատմամբ։ He could switch from one situation to the other very easily and still be the same. Not somebody who would flip, his opinions or his way of being. He would adapt, but be the same Arman whom I have seen in Russia. He would be the same guy in North Africa or in the Balkans. Պատերազմից հետո մարդիկ, որ որևէ մեկի հետ այլևս հույս չէին կապում իշխանություններից, ոնց էին գնահատում պարոն Թաթոյանի աշխատանքը։ Բազմաթիվ են եղել դեպքերը, երբ որ նկատել են, որ մեքենայով Արման Թաթոյանն է անցնում, հավասարեցրել են մեքենան, իջեցրել են ապակին, ու ասել են շնորհակալ ենք ձեր աշխատանքի համար։ I said, look, my friend Arman Tatoyan, whom I consider the Armenian Kennedy. And people were smiling, and Arman was really the only time I've seen him blush in his life. Մակի կողմից ճանաչվել է ինքը որպես լավագույն պաշտպաններից մեկը։ It's very important value, the right to liberty. Consequently, the state has to bear the responsibility to provide all the guarantees. When I see him on the international stage, he's so piercing with his intellect. He's extremely well seasoned in his approach to those fora, and at the same time, just a regular guy on the street. If you get to know him, if you really know him, you can take his word for what it's worth and go to the bank with it, because he does not yield. His principles are unyielding, and whether you agree or disagree with him, one thing you will always get with Arman is an open mind. Հայաստանում ամենամեծ դեֆիցիտը դա մասնագետներն են, որոնք որ ունեն քաղաքացիական խիզախություն եւ առանց գրեհկության, առանց կոպտելու կարողանում են կոռեկտ ձևով արտահայտել իրենց անհամաձայնությունը այն կամ այն հարցի հետ։ Մարդկանց առօրյա խնդիրներն են բերել ինձ քաղաքականություն։ Դրանք լուծելու պատասխանատվությունը, դրանք առաջ տանելու հանձնառությունը, սա է ինձ բերել քաղաքականություն։ Ես կարծում եմ, պետություն, որը չունեցավ ճգնաժամային իրավիճակներում կառավարման կարողություն,
դիմակայունություն ու երկիրը այդ իրավիճակը կառավարելու կարող իշխանություն չի կարող երկար ճանապարհ անցնել։ Իր աշխատանքի հիմքում միշտ եղել է մարդը, իսկապես եղել է մարդը։ He is an Armenian patriot, and he never forgets the Armenian interests as he perceives them, as he defines them. But I see the finish line and I see the results, and I'm very much in support of his endeavors, because if not Arman, my question is then who? Then who?